ես մտածում էի ինչ անեմ դպրոցի համար, ետադարձ ստացա, որ ոչինչ անհրաժեշտ չէ, եւ համակարգիչներ, եւ էլեկտրոնային գրատախտակներ, ամեն ինչը։ Պաշտոնյա, դուք մի առիթով ասել եք, որ դպրոցը եկեղեցու պես է, պաշտոնյան պիտի մտնի, որ մաքրվի։ Հիմա դուք ամեն տարի գալիս եք դպրոց մաքրվելու համար։ Ես ոչ միայն այս դպրոցն եմ գալիս, գիտեք, լրագրողական հարցումը մի քիչ շատ դաժան է եւ երկդիմի։ Դպրոցը մաքրությունն է։ Ինչքան լինի մարդիկ դպրոցում, ինչքան սովորեն դպրոցում, այնքան հասարակությունը կմաքրվի։ Հիմա ցույց կտալ ձեր դասասենյակը։ Փախել եք դասերից։ Չէ, էս փախելը ժամանակ չարաճեցություն չէ։ Էս չորրորդ տեստի բայելի դպրոցը։ Հա, չորրորդ։ Սա չէ, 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 երրորդ։ Երրորդ, չէ, դասարանը երրորդ։ դասարանների համար անժամանակ մեծ դասասենյակ ավարտելուց հետո էլ էի դե դասասենյակում իհարկե շատ պարոն Սահակյան չեք կարծում որ ուղղակի աշակերտների քանակը քչացել է եւ հիմա մեծ դասարաններ այլևս դպրոցներին պետք չէ այս դպրոցում չի քչացել սա 800 տեղանոց դպրոց է 1200-ից ավելի աշակերտ ունի իսկ ընդհանուր տվյալներով այս տարի համեմատած անցյալ տարի հետ տարվա հետ 50-60 հազարով ընդհանուր Հայաստանում աշակերտների քանակը ավելացել է։ Եվ հետո դուք երբ փորձում եք հաշվարկել այլ ընտրանքային դպրոցների աշակերտները չեն մտնում պետական սոցիոլոգիայի այս դաշտը։ Այնպես որ չի քչացել, այս տարի 400 հազարից ավել աշակերտ ունի։ Ահա, բայց ցնելիությունը նվազում է, արտագաղթն էլ ավելի ցնելիությունը նվազում է, արտագաղթն էլ ավելանում է։ 90-ական թվականներում Հայաստանում եղել են 500 000 աշակերտություն։ Այս տարի ունենք 400 000 աշակերտներ չհաշված այլ ընտրանքային դպրոցները։ Այնպես որ այստեղ որևէ ֆիքսացիա չի կարելի, պարոն Սահակյան, արել եք։ Ռուսաստանի կաբինետ Երեխաների ինչ կասեք, այսօր Վարուժանյան դասը, մի բան ասեք գնանք։ Դեմերը ցանով Փարոս Սմիթի մեխանի բարարքուքեր են գործել։ Հանճարը Թայկյան նավասարության ծածկերուն արևափակ, ալ վերածնե պլատակերեն եւ փառակոչքները տակ։ Նստեք Չեք Վարուժանից մի բանաստեղծություն։ Չէ։ Որ չունեք։ Իսկ ինչ է ինքը չի խոսում Վարուժ Սահակյանը։ Չար է, եթե բենը։